Washington-ի մեր լավ ախպեր Dave Chappelle-ը մի հատ stand-up show ունի, որտեղ խոսում է ամերիկացի տեկնանց հակուկապից, ու սկսում է դա նրանից, որ ասում է տղեկով կանգնած էին բարում, տեսա մի հատ դեպք, որ մի հատ ասում է աղջիկ անցավ, ասում է տղեկն մի 5-6 հոգի խմած կանգնած էին դեմներից անցավ, հետևից ասին ախ ես ինչ որ ես ինչ ծծերեն ես ինչ ես իմ ինչ ա ասմա շուր եկավ ասես թե կեմ ձերեր ես ին խուլիգաններ ես աղջիկը ինչ եք դուք իմ հագուստի պատճառով ինձ ընտենց այլանդակ բաներ ասում դուք ինչ չեք ճանաչում եվ էլ ին վել ին ասմա կարգի իրա դիգեց տղեքնել ասմա ամաչեցին ասին ներողություն չենք կարծում որ կլսես անարմար բան ստացվես քրուջով ցտեսություն եվ էլ ին սպասեց պրծավ այդ ինցիդենտը եւ քանի որ հայուհիները հիմի արդեն բավականին ամերիկանացած են իրենց պատկերացումներով քարդաշանացած իրականում շատ պատահում է էլի խոսում են որ նա մեզ ինչի տեղ եք դնում եւ այլն ու Դեյվ Չապելը ասում է ամերիկացիներին ասենք հայերեն դա կհնչի սենց ես կասեմ հայտիկն անձրի Dave Chappelle-ն սպասիրելներս, եթե ես հակնեմ ոստիկանի հագուստ, ընգնեմ Վաշինգտոնի փողոցներով ֆրֆռամ, հանկարծ մեկին մի բան պատահի ու մի հատ կնիկ վազի ինձ ասի, ոստիկան, ոստիկան, արի հասի, կրակի, ես իմ ինչ արա, ասի ինչի նման կլինի, որ ասեմ, որ իմ հագուստը չի նշանակում, որ դու պիտի իմ մասին մտածես, որ ես ոստիկան եմ, SMN եմ եւ այլն։ Էլի քարա դես թուրի մասությունը, էլի պես պիտի հասկանաս ինչի է պատահել, որ եթե դու ոստիկանի շորով ֆրֆռում ես քաղաքում։ Նույն կերպ սիրելիներս, եթե ասենք հակնվում ես ագարկի նման ընկնում ես քուչեքը սիրելիս, պորնիկի նման, Կարոտ ես պատահի էլի, որ դու շատ լավ մարդ ես եվ էլ են, բայց լիքը տղասի ես իշ որը, ես իշ ծծերեն եվ էլ են, մի մեղադրի դրա համար տղեքին, տղեքը հորմոններ ունեն արույի այդպես ռեակցիա տալու էլի, եթե դու ելնում ես բոլոր այդ բնազմերը հրահրելու կուտեսքով, ֆեմինիզմով մի արի վրա, այ ագարկա։